Չատրյան Մյունխենում կայացավ հանդիպում Արեմոդքոմ Ալիևի հետ Փաշինյանը տևական դադարից հետո նորից հանդիպեց եւ այս անգամ Գերմանիայի միջնորդությամբ այսքան դադարից հետո ինչ է նշանակում նոր փուլ է սկսվում արդյունք բանակցային եւ այն հայտարարությունները որ հնչել են որ պահպանվում են օրինակ պայմանավորվածություններ խաղության նորակարգի հետ կապված քննարկումներ են եղած ես ինչ են նշում ես ամեն Նախ այդ հանդիպման մասին, գիտեք, նույն օրինաչափությունն է, ինչ որ 18-ից 20 թվականներին Ալիև Փաշինյան ուզում է կանոնադրել գաղտնի բանակցություններ, ուզում է կանոնադրել չհրապարակված բանակցություններ, երբ ադրբեջանական աղբյուրները նշում էին, որ Ալիևը հանդիպել է Փաշինյանի հետ, իսկ Փաշինյանի ոչ պաշտոնական կայքը, ոչ ընտանեկան կայքը դրանց մասին չէին խոսում։ Հիշենք, որ Դուշանբեի հանդիպման մասին իր կայքում որևէ բան չկա եւ հայտնի դարձավ բուն հանդիպումից շատ ավելի ուշ։ Էլի նույնն է կատարվում, գնում հանդիպումը, հետո ադրբեջանցիք ասում են, սրանք ուզեն չուզեն ինչ որ մի կերպ դա հրապարակում են։ Դա բերեց Մինսկի խմբի շրջանակներում բանակցությունների ձախողմանը, այս զուգահեռ ուղին, որը բռնեց Փաշինյանը, եւ դա բերեց պատերազմի։ Ինչի կբերի այս հիմիկվայս նոր վարվելակերպի կրկնողությունը շատ դժվար է այսօր ինչ որ մի բան ասել։ Մյուսը մենք տեսնում ենք, որ տեղի ունենում բանակցությունների ֆորմատի փոփոխություն, եթե իհարկե բանակցություններ կան։ Հայկական կողմը հրաժարվում է օգտվել ռուսական առաջարկությունից, Ադրբեջանը արևմուտքում մասնավորապես Բրյուսելից ստանալով այն ինչ որ ինքը ցանկանում էր հրաժարվում է մեկնել Բրյուսել, արևմտյան հարթակներ, Միացյալ Նահանգները հայտարարում են, որ իրենք խրախուսում են ադրբեջանական արմիչական շփումները, ավելի պարզ դա նշանակում, որ ձեռքերը լվանում են այդ գործընթացից, ասում են գնացեք ինչ ուզում եք արեք, մենք ոչ երաշխավոր ենք, ոչ միջնորդ ենք, հասկանալի է իրենք բազմաթիվ այլ խնդիրներ ունեն, Մերձավոր Արևելք, Ուկրաինա եւ այլն։ Գերմանիան Գիտեմ ինչու Գերմանիան ծագեց։ Գերմանիայի տեխնացությունը դեռևս 90-ականների սկզբին էր դիտարկվում, բայց հայկական կողմը համաձայն չէր։ Նաև առաջարկվող տեխնացուի անձով պայմանավորված, բայց դա պատմություն է իհարկե։ Գերմանիան, Թուրքիան սերտ համագործակցում են եւ ես չգիտեմ ինչ կարող է Հայաստանին Ադրբեջանին։ Այո, եւ ես չգիտեմ Հայաստանի գերմանական միջնորդությունը ինչ կարող է։ Խաչատրյան իր ինագուրացիայի ժամանակ Ալիևը ասել էր մոտապես որ հերո մնացեքով չի ալարում, փորձում է այսպես բանակցություններին խառնվել, մենք մեր հարցերը կլուծենք։ Հիմա Գերմանիայում տպավորությունն է որ Շոլցը այսպես ամեն ինչ արեց որ հանդիպեն Ալիևն ու Փաշինյանը, սա նաև իրենց հեղինակության խնդիր ունեն բարձրացնելու Գերմանիայի ղեկավարությունը, թե իսկապես հավատում են, որ այսպես շատ դադարից հետո մի թեթև հանդիպումը, թեկուզ այսպես մեծ ջանքերով կազմակերպված կարող է բեկումնային լինել։ Տեսեք, իրականում բանակցություններից հետո ինչ է տեղի ունեցել կամ ինչ են բանակցել, հայտնի է դառնում բանակցություններից շաբաթներ, ամիսներ անց։ Հիմա կարծում եմ ուղղակի Շոլցը օգտագործել է հյուրընկալ տանտեր լինելու հանգամանքը, փորձել է ինչ-որ մի բան անի, կամ էլ կարող է իրոք հայտ է ներկայացնել միջնորդ հանդիսանալու համար։ Բայց ես միշտ դե կարծեմ Ալիևը այլ կողմերին դա է նկատի ուներ, մասնավորապես Եվրամիությունից եկած այդ կոչերին, որովհետև ինքն էլ եմ ասում, Եվրամիության հարթակներում ստացավ այն ինչ կարող է, այն ինչին են պետք է։ Իրականում ի տարբերություն Փաշինյանի, Ալիևը բոլոր հարթակներում, բոլոր կողմերից կարողանում ստանալ այլ ինչ որ կարող, այլ ինչ որ իրեն պետք է, իսկ Փաշինյանը ամենտեղ պարտվում է։ Այսինքն անկախ դրանից թե բանակցությունների սեղանը որտեղ է դրված, բանակցությունների միջնորդով է, թե երկրի ղեկավարը իզորու չէ պաշտպանել երկրի շահերը, ուզում եք այդ բանակցությունների սեղանը տարեք լուսնի վրա դրեք։ Իսկ այն, որ Փաշինյանը ուղղակի աշխատում այս պետության դեմ, կարծում եմ արդեն կասկածի տեղիք չի թողնում, այսինքն Արցախը զոհել, աչքերը փակել, ակնկալելը, որ Ադրբեջանի արյան ծարավը կհագենա եւ ինքը Հայաստանի եւ Ադրբեջանը Հայաստանի դեմ պայմաններ, պահանջներ չի ունենա, այդ չգիտեմ, դա կամ տիեզերական անդրադիտություն է կամ դժոխային դավաճանություն։ Պահատության, ակնհայտ է, որ ոչ մի պայմանավորվածություն Ադրբեջանը չի պահում եւ ինչ երաշխիքով է Հայաստանը հիմա գնում տարբեր հարթակներ, այդ թվում Արեմուտք, որևէ բանակցությունների մասնակցում եւ ինչ որ խոսում պայմանավորվածությունների մասին, երբ նոր քիչ առաջ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորն էլ արձանագրեց, որ գնում են հասնում են իրենց երկիր եւ հայտարարում են, որ այդպիսի բան չկա կամ հակառակի մասն է գնում։ Այսինքն այս ընթացքը ուրեմն ինչի համար է, ինչ երաշխիքով են այդ բանակցությունները։ Դե չա ճիշտ նշեցիք, հիշում եք ներքին անդի դեպքերից երևի 24 ժամ առաջ Փաշինյանը ասեց, որ իրենք Ադրբեջանի հետ բամնարվածություն ունեն ձեռնպալ մնալ ուժի եւ ուժի սպառնալիքի կիրառումից, բայց 24 ժամ հետո ադրբեջանցիները, որոնք տեղակայված են Հայաստանի Հանրապետության տարածքում, օկուպացրել են Հայաստանի Հանրապետության տարածքի մի հատված, ահա այդ օկուպացված տարածքից 4 հայ կամավորականի են սպառում։ Այնպես որ այն ուղղությունն այն քաղաքականությունն, որ Փաշինյանը ողջունել է, չի բերի խաղաղության, ընդհակառակը, եթե ինքն ասում է վիճակը, իրավիճակը կամ միջավայրը ագրեսիվ է եւ մենք միակողմանի զիջումների պետք է գնանք, այդ ագրեսիվ միջավայրը իրան կխժռի եւ կվերանա, որովհետեւ արգելակ չի լինի։ Մանավանդ այսպիսի ագրեսիվ պայմաններում դու պետք է կարողանաս ապահովես քո տարածքային ամբողջականությունը, քո ինքնիշխանությունը։ Դա կարող է լինել մարտունակ բանակի, ճկուն դիվանագիտության եւ կամ տնտեսության միջոցով։ Միակ պայմանավորվածությունը, որ Մյունխենում ձեռք է բերվել, ըստեյության արտգործնախարարների այսպես հանդիպում կազմակերպել։ Դե շատ անորոշ, շատ անորոշ։ Այսինքն հնարավոր է, որ դա էլ պետք է ինչ-որ մի բան ասել։ Դե պետք է ինչ-որ մի բան ասել, վերջիվերջում Փաշինյանը այստեղ ազգային ժողովում միշտ ասում է, այ տեսա 17 թվականին բանակցությունները ձախողվել են, ես բանակցությունը սկսել եմ իմ կետից եւ այլն, հիմա ինքը չի ընդունի, որ ինչպես էլ իր բոլոր սխալները եւ պատասխանատվությունը չի ընդունի, որ բանակցությունները ձախողվել են, պետք է բանակցությունների իմիտացիա ստեղծի։ Իսկ Ալիևը վստահեմ այդ բանակցությունների ժամանակ իր բաժները ներկայացրել, որտեղ իրանց աղբյուրներն ինչ են ասում, չէ՞, խոսում են, որ այս COP29-ի մասին են խոսել, որը Ադրբեջանը շանտաժով ողել է Հայաստանից, դուրս է նետել Հայաստանին մրցակցությունից։ Ես կարծեմ Փաշինյանը ուղղակի փորձում է ցույց տալ, որ ինքը իր խաղաղության օրակարգը կենսունակ է, որ ինքը դեռ բանակցում է, բայց իրականում այս պայմաններում, եթե դու չփոխես քո բանակցային քաղաքականությունը, ընդհանրապես պետական քաղաքականությունը եւ փիլիսոփայությունը չփոխես, որևէ լավ բանի չենք հասնի։ Այդ աչքի կառավարության նիստում ինքը ուղղակի խոստովանեց, որ այո, Ադրբեջանը վերջի քաղաքական, վերջի կառավարության նիստի ժամանակ, Երևանի վերջին նիստը լիներ այս կառավարության։ Բայց գոնե անցյալ 5-7 օրվա կառավարության նիստի ժամանակ Փաշինյանը պարզ շանտաժի ենթարկեց։ Պարզ շանտաժ էր ժողովրդի դեմ, եթե հանկարծ կռվեմ, 4-ի փոխարեն կարող ավելի շատ մարդ կորցնեմ։ Դա պարզ շանտաժը սպառնալիք է, դա ժողովրդի ոգին կոտրելու Փաշինյանի քաղաքականության դրսևորումներից մեկն է։ Եվ արագացնում են սահմանազատման հայտարարեցին հանրահաշվողի աշխատանքներ, զուգահեռ խոսում են 4 անկլավների մասին։ Սա դե էլի եմ ասում, այս իշխանությունները կատարում են թուրքերի բոլոր պահանջները։ Իրանք դեռ ամիսներ առաջ էին ասել, որ 4 գյուղի նկատմամբ որևէ գյուղի պահով որևէ վերապահում չունենք, խնդիր չունենք, այն մնացածի հարցը կլուծվի համանազատման ժամանակ։ Փաշինյանը խոսում էր 32 գյուղի տարածքների զբաղման մասին, Ադրբեջանը որևէ հայելային հետքաշման որևէ պատասխանատվություն չի հայտնում, այսինքն Ալիևը պետք է զենքով, պետք է բանակցություններով, պետք է խաբելով, ստերով փոկում է Հայաստանից մաս-մաս։ Հետո կանգնեն խոսք ասալամի ստրատեգի, որ sense մանր կտրտելով հիմա Հայաստանը, որ ասենք, այսպես բաստուրմայի նման բարակ-բարակ կտրտելով մեր երկիրը կտրտում տանում։ Հիմա Ալիևին ձեռնտու է տետատետ հանդիպել Փաշինյանին։ Անկասկած։ Ալիևի այդ ելույթը, որ անելու բան չունի, գալի միջնորդա դառնում, նշանակում է, որ ինքը ուղղակի բանակցությունների հետ անելու, որովհետև եթե չկա երաշխավոր, չկա միջնորդ, որը կարողանա ինչ-որ միջավայրով հավասարակշռել բանակցությունները, ապա ուժեղ կողմը միշտ էլ կարող է պարտադրել ցանկացած բան թույլ կողմին։ Իհարկե։ Իսկ Փաշինյանը, քանի որ տեսնում որ չի կարողանում անկեղծ միջնորդներ ներգրավել, ինքն էլ ուզի չուզի գլուխը կախ գնում համաձայնության, բայց միևնույն ժամանակ եկի ներսում ցույց է տալիս, որ ինքը անմիջական շփումների նույնպես կողմ է։ Նախադրյալները կան, հաշվի առնելով սահմանազատման հանձնաժողովը, որ արդեն կարծես դետատետ են հանդիպել։ Այո, ցավոք։